Սեպտեմբերի 21-ին անցկացվելի ինտելեկտուալ խաղին ընդառաջ Հայաստան-Արցախ համահայկական երիտասարդական միության կազմում ձևավորված խաղային լիգայի կազմակերպիչները հանդիպում են թիմերի ավակների հետ։ Թիմերն արդեն ունեն անուններ, պատրաստ են ինտելեկտուալ թեժ պայքարին։ Արսեն Պետրոսյան, ապագայի կերտողները։ Վահե Ասլյան, սինոպսիս։ Սուքեսյան Հրանտ, երիտասարդական։ Օսիպյան Հովիկ, Մոնթեաբերտ։ Ամսի 21-ին խաղալու ենք հարց պատասխան, ասենք ասենք, թե ինտելեկտուալ խաղ, ոմանք ասում ինչ որտեղի է, ոմանք ասում գրեյրին, ես կանվանեմ հարց պատասխան։ Այն կազմակերպչական հարցերը, որոնք որ նախապես մենք հաշվի ենք առել, ուզում եմ ձեզ տեղյակ վահեմ, որպեսզի դուք չլինեք լարված ու նկատի ունենաք, որ ամեն բան հաշվի է առնվել, ուզում եմ, որ հաղթի իրոք լավագույնը ու հավատացած եղեք, որ արդարության սկզբունքը միանշանակ պահվելու է։ Այս անգամ հաղթող մասնակիցները Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից կունենան դրամական պարգև։ Կազմակերպիչները թիմերի ավակներին են ներկայացնում խաղի կանոններն ու քննարկում են տեխնիկական հարցերը։ Խաղը լինելու է 3 փուլով, ամեն փուլը լինելու է 10-ից 12 հարց, հարցին պատասխանելու համար տրվում է 1 րոպե ամեն թիմի, ամեն թիմի սեղանին լինելու են ստիկերներ, այսպես կոչված։ Ստիկերի մեջ գրվում է 3 բան, թիմի անվանումը անպայման, հարցը, հարցի թիվը։ Ամեն փուլից հետո լինելու է 5-ից 10 րոպե ընդմիջում և երաժշտական դադար։ Ժյուրին էլ հաշվելու է թիմերի միավորները։ Վիճելի հարցերի կամ դրամաբանական պատասխանները չընդունվելու դեպքում ավակները կարող են բողոքարկել։ Հավասար միավորներ հավաքելու դեպքում էլ հնչելու են հավելյալ հարցեր։ Խաղին լավագույնս պատրաստվելու ու լիարժեք պատկերացում ունենալու համար կազմակերպիչները որոշ փակագծեր են բացում, խորհուրդներ տալիս։ Մինչև ամսի 21-ը գոնե թիմերով պարապել։ Գոնե մի անգամ հավաքվել, հետ պարզապես մտնել ինտերնետ, գտնել մի քանի շոգզեկ արդայի հարց, կամ բրեյրինգի հարց, կամ քուիզի հարց, հա, և փորձել խաղալ։ Մենք պատրաստական ենք քննարկել հետագա արդեն ձեր կողմից առաջարկած ծրագրերը ինտելեկտուալ և ինչու ոչ նաև ոչ միայն ինտելեկտուալ, նաև սպորտային խաղերի մասով, որ եթե կունենաք առաջարկներ, մենք բաց ենք քննարկումների համար, որպեսզի առաջիկայում կազմակերպենք էլ ավելի հետաքրքիր խաղեր։ Այս ամենը արվում է այն բանի համար, որ դուք ձեր ունեցած գիտելիքները ռեալիզացնելու հարթակ ունենաք։ Սա Հայաստան-Արցախ համահայկական երիտասարդական միության շրջանակում կազմակերպվող հերթական միջոցառումն է։ Միության կազմում ստեղծված խաղային լիգան սպասված ստուգատեսը կանցկացնի սեպտեմբերի 21-ին Արմենիա Մարիոթ հյուրանոցում։ Մեկ հարկի տակ են համախմբվելու ավելի քան 100 ինտելեկտուալ երիտասարդներ Հայաստանից ու Արցախից։ Սպասում ենք խաղին, մեծ ոգևորություն կա երիտասարդների կողմից, հուսով ենք, որ ունենալու ենք հետաքրքիր խաղ։ Սպասելիքներ շատ մեծ են ու շատ դրական սպասելիքներ ունենք, խաղ ամեն ինչ կասի Իրանով։ Քանի որ գաղափարը ծնվեց հենց ծակածորի ֆորմին ժամանակ տեղի ունեցած մրցույթից, լարվածություն իհարկե բնական է, որ լինի, իսկ բարդ հարցերի մենք միշտ պատրաստ ենք, թիմը արդեն ձևավորվել է ու ասեմ, որ լինելու ավելի մեծամասշտաբ շատ թիմեր են մասնակցելու, պայքարը թեժա լինելու, իհարկե բոլորին մաղթում հաջողություն։ Բոլոր տեխնիկական հարցերը արդեն լուծվել են, իսկ եթե այնտեղ տեղի ունենան ֆորս մաժորային իրավիճակներ, դրանք նույնպես արդեն հաշվարկ կվացան ու իրենց լուծումը պատշաճ կերպով կստանան։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։